լավ է հավաքել բոլոր իրերը Ավտոբուսով դեպի ճամբարորերով շատ կամ էլ քիչ Ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք Անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը Կամ արևի տակ պիտի անիմաստ լեզ գանք Ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դե բոլա Երևանը տունն է իմ Բայց ես գնում եմ նորից ճամբար Տնից հեռու այլ վայրում Ես իմ առօրյան եմ վայելում Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ Դեպի ճամբար Ճամբարում ամեն օրն ու պահը յուրահատուկ է ու չկրկնվող, բայց կա մի բան, որ նույնությամբ կրկնվում է բոլոր ժամանակներում եւ ճամբարներում։ Դա հրաժեշտի խարույկն է։ Ավելի ճիշտ դրանից հետոն, երբ երեխաներին ուղարկում են քնելու, իսկ մեծերի երաժշտի գիշերը վերածվում է ռոմանտիկ ֆիլմի։ Այսօր ամբողջ գիշեր բուչինա ենք խմելու, որ արթուն մնանք ու վայելենք այս աստղաշատ գիշերը։ Կորյուն, գիտես ինձ ինչ է հետաքրքրում։ Բացի մեզնից, այս տիեզերքում ուրիշ քաղաքակրթություն կա։ Այս տիեզերքում հավատա ինձնից ու քեզնից բացի ոչ ոք չկա։ Մենակ ես եմ ու դու։ Ափսոս ժամանակը շուտ անցավ։ Ափսոս։ Մի քիչ էլ մնանք արդեն բաժանվելու ենք։ Ինչ ես տենց ասում։ Հա, բան չունեմ ասելու, ես մի քիչ խանդոտ եմ, բայց երբ որ ամեն ինչ իմացա, ամեն ինչ տեղ ընկավ, էլ չեմ խանդում։ Հաստատ։ Հոստոտ։ Հաստատ։ Քեզ SMS գրում։ Խանդում ես Լիլ։ Չէ, ուղղակի այդ SMS-ից դեմքից ժպիտ հայտնվեց մի տեսակ երջանիկ։ Գիտես, երբ որ քնելուց առաջ քո մաման ա գրում, ու ասում ա բարի գիշեր, դու ուղղակի չես կարող այդ մակին առանց էմոցիաների պատասխանես։ Հա, բայց ես չէի խանդում։ Հաստատ։ Ուղղակի մի քիչ էլ օրներ էկրանին կարող է ճարքել։ Այ տղա, ինչ հաղել, ինչ ես գալի նման որնում։ Այ զոկաչ ես ինչ կարանցինի մեջ ես ընգա, ես ինչ արգելակներա դրեին վրա, ասմա պտի սոցիալական հեռավորություն պահես, ասմեմ ինչքան 2 մետր, ասմա 2 կիլոմետր, չի թողում երեխուն տենամ, իրան էլ տենալուց ասմա պտի դիմակով տենաս։ Բայց ինչի համար։ Չի ուզում երեց ես տենա, էնեն ինչ դիմակ զվարկի դիմակով, կամ խոզի, չգիտեմ։ Առ ես խմի, 1000 անգամ ասեցի քեզ, աչքը դուրս մի գցի, կարող աչքը դուրս գա։ Բայմա ես ինչ անեմ այս անկաշված բարիշ եմ Մարգոյի հետ։ Գիշերը դեմը տա, նստի մտածի, մարդ ես էլի մեկ էլ տեսար լավ մտքեր եկան։ Հա? Լավ, կմտածենք էլի։ Ընկեր Այլոնա, այս գազավորված ըմպելիքով ես ուզում եմ խմել մեր գազով սիրո կենաց։ Էդ ո՞րն է կարո։ Դե գազով սերը գիտեք որն է, որ ասենք եթե գազ չլինի, տունը չի կարող տաքանալ։ Ասենք առանց գազի հյութը այդքան էլ համով չի։ Ասենք եթե մեքենայի մեջ գազ դրված չլինի, ինչքան էլ ոտը դնես պեդալին, ինքը առաջ չի գնա։ Մի խոսքով ես ուզում եմ խմել մեր
գազով տակ, ջերմ եւ դեպի առաջ գնացող սիրո կենացը։ Ոայ քորը սաղ ես ասեցի, ոնց որ կողքից մեկը հուշեր։ Չէ, դու ասեցիր, ինչպես ասում է Գրիմյորը դերասանին, փայլում ես։ Ինչպես ասել է Ֆրեդի Մերկուրին, show must go on։ Surprise։ Ընկեր Այլոնա, ես այստեղ ձեզ համար նույնիսկ ունեմ այսպիսի մեծ surprise։ Հրավառություն։ Բայց կարծեմ կեսգիշերից հետո արգելվում է օրենքով հրավառություն անելը։ Ընկեր Այլոնա, բայց հիմա կեսգիշեր չի, հիմա լավ էլ գիշեր այնպես որ ամեն ինչ թույլատրվում է։ Ես խնդրում եմ դուք մի փոքր հեռու գնացեք, որովհետև Ալեգակին պետք է հեռվից նայել։ Ես էլ խնդրում եմ, որպեսզի դու հետևես բոլոր կանոններին եւ ուշադիր լինես Սեուրես կրակում։ Ընկեր Այլոնա, պատրաստ եք։ Ինչպես ասել են Տիեզերա գնաց առաջին շնիկները բելկան եւ ստրելկան թրանք։ Այրվում է։ Այո, Այլոնա։ Այսօրվանից իմ սիրտը միայն քեզ համար է այրվում։ Տանիքը այրվում կարո։ Տանիք։ Տանիք։ Վերջին օրերին մենք երազում ենք, որ այս գիշեր բոլորս արթուն կմնանք ու միասին կլուսացնենք, սակայն մենք մոռացել ենք, որ պետք է զգույշ երազել, քանի որ երազանքները իրականանալու հատկություն ունեն։ Եթե շեքից դուրս չի եկել նա ուրեմն փախել է ճամբարից։ Չէ, ընկերանայից, եթե շեքից դուրս չի եկել, շրոպը քնած է մնացել, ծխից կխեղդվենք։ Ռավո, ինչ ես փորձում ինձ հակառակը համոզել, դուք նույնիսկ անցյալ տարի փորձում եք փախնել ճամբարից վերջին օրով։ Այ չէ, ընկերանայից, ես այդ դեպքը չի։ Այլ բաբունի դեպքը ծավալ։ Բայց ես չեմ դիմանում, ընկերանայից չեմ դիմանում։ Այո, գորը լսելով, որ Անդոն վտանգի մեջ է, շտապեց օգնել նրան։ Եվ քանի որ բոլորը խառն էին հրդեհ հանգցնելու գործով, ոչ ոք չնկատեց, թե ինչպես գորը փրկեց Անդոին։ Նույնիսկ հենց ինքը, Անդոն, ով պարզապես քնած էր եւ չհասկացավ, թե ինչ պայմաններում հայտնվեց դրսում։ Մի խոսքով, գորի հերասությունը նկատեցի միայն ես, սակայն ես նույնպես լռեցի, քանի որ այստեղ կարևոր էր, որ գորը հասկանա, որ մարդկանց օգնելիս պետք չէ գոռալ, ուղղակի պետք է լուռ օգնել նրան, ով քո կարիքը ունի։ Կարճ ասած, մենք միահամուռ ուժերով հանգցրեցինք տանիքի հրդեհը։ Մեր երազանքն իրականացավ, ու մենք գրեթե մինչև լույս արթուն մնացինք։ Տղերք, բան չեք մոռացել։ Չեխի։ Բայց ումնա։ Բայց դու ինչ տափակն ես, ոնց որ պեյչենի լինես։ Բայց ինչի պեչենի որ։ Ասենք թե բրիկա։ Սուս մնալի կարեմ։ Ապեր ինչ տարբերություն։ Երկուսը նույն ձևի տափակ են։ Ոնց որ օրինակ Կարենի ուղեղը։ Բայց իմ ուղեղը տափակ չի, կլոր է։ Այո։ Նարեն նկարս լայքել է։ Հանգստացի ալիք։ Հասկանում եմ, որ հիմա քո համար շատ կարևոր է դրած սրտիկը, բայց քեզ հիմա մի հատ սրտիկ է պետք։ Նարեի իսկական սրտիկը։ Չնայած մինչև Նարեի չափած դառնալը, դրանով է կարաս յոլա եթեսված չի։ Ոչինչ, դուք բոլորդ կտեսնեք, հենց հասնենք քաղաք, ես Նարեին հանդիպելու եմ։ Ալիք ջան, ես ավելի շուտ Քայլի Ջեներին կհանդիպեմ, քան դու այդ քո Նարեին։ Ճանապարհ։
3 շաբաթ շարունակ այս սենյակում տիրում էր անվերջանալի մի քաոս։ Ու հիմա, երբ քաոսն ավարտված է, սենյակում ոչ թե խաղաղություն, այլ դատարկություն էր տիրում։ Դատարկություն, որը միշտ առաջանում է հրաժեշտի պահերին։ Զոնքաչ, ես որոշել ես վերջերով Սարդանանը դատարկես տամոքսիդ մեջ նոր գնանք, հա։ Հա, ոնց տեսնում ես, այդպես էլ անում եմ։ Լսի, ես կփոխանցես Մարգոյին, ասես Լուդվիգը տվեց, թող իր ու երեխու ծախսերը հոգա, հա։ Յա, այս կամաց խելքի ես գալիս։ Դե Զոնքաչ ջան, ոնց ասեմ։ Հիմա ներողություն խնդրել լրիվ անիմաստ եմ համարում, բայց դու իրան փոխանցի, ասա որ Լուդվիգն ասում էր, ես պատրաստ եմ ամեն ինչի, նույնիսկ կգնամ հոգեբանի մոտ մենակ ինձ հետ ընդունի։ Կասեմ, մնում է Մարգոն համաձայնի։ Մեկ էլ փոխանցես իրան, որ ես պատրաստ եմ ամեն ինչ անել, մենակ լինեմ իմ երեխու մոր ու երեխու տիրոջ մոր կողքին։ Քեզ նկատի ունեմ էլի, ոնց որ ասած տիրոջ մերը։ Երեխուն կպաչես մի հատ իմ կողքից, դա։ Լավ։ Այս օրերի ընթացքում դուք ունեցաք բազմաթիվ հաղթանակներ, բարդություններ, հիասթափություններ ու ձեռքբերումներ։ Այս պահին, որ նայում եմ ձեր արդեն իսկ հարազատ դարձած դեմքերին, հասկանում եմ, որ դուք ձեզ հետ տանելու եք միայն լավն ու բարին։ Հավատացնում եմ, որ ձեզ շատ սիրեցինք ու շատ կկարոտենք։ Հուսամ դեռ կհանդիպենք։ Ես այնքան բան ունեի ասելու Գոհարիկին, միևնույն ժամանակ չգիտեի ինչ ասել։ Ու հուսով էի, որ մինչև դարպասները հասնելը կգտնեմ ճիշտ խոսքերը։ Ոնց ես։ Լավ։ Գնացինք, կորուտել եմ քեզ։ Մամ կլինի Սերինեն նմերդ գա։ Ինչի Սերինենում աղջիկն է։ Ավտոբուսի վարորդի։ Ավտոբուսի վարորդի։ Ինչի դու ավտոբուսի վարորդի աղջիկա այդ ընկերություն ես անում։ Մամ, կապ չունի ինքում աղջիկն է, կարևորը Սերինեն իմ ընկերուհին է։ Համը ընկերությունը փողով չեն չափում։ Ապրիմ աղջիկը։ Փաստորեն այս ճամբարը քո վրա շատ լավ է ազդել։ Աչքիս մյուս տարի հորդ բերեմ։ Գնացինք Սերինե եկեք։ Այո, Գոռը դարձավ ճամբարի չեմպիոն, սակայն նա իր հետ տանում էր միայն չեմպիոնի կոչումն ու սմարթֆոնը։ Իսկ մենք բազմաթիվ էմոցիաներ ու նոր ընկերներ, որոնք շատ ավելին էին, քան սմարթֆոնն ու կոչումը։ Այսքանն է։ Ես ինձ էլ պետք չի։ Հա, ու նորից շնորհավորում եմ, չեմպիոն։ Շնորհակալ եմ քեզ։ Ու ոչ թե նրա համար, որ մենակ դու ինձ շնորհավորեցիր, այլ նրա համար, որ այս ընթացքում դու ինձ ավելի շատ բան սովորացրեցիր, քան իմ մարզիչները, ծնողներն ու հարազատները, ովքեր շարունակ ինձ գովելով ստիպել էին հավատալ, որ ես ամենաուժեղն եմ, ամենալավն եմ։ Ես քո շնորհիվ հասկացա, որ չեմպիոն դառնալը հեշտ է, դժվար է այդ կոչմանը արժանի լինելը։ Հա, համարյա մոռանում էի, ես քեզ։ Չէ, ես քոնն է, դու իրոք վաստակել ես։ Մի վիճիր, որովհետև դու ես սովորացրել մարդկանց օգնել, նենց որ վերցրու։ Կան մարդիկ, ում ես ավելի շատ է պետք։ Մերսի չեմպիոն։ Խոսք եք տվել, ես դեր հարսանիքի հարսնակույն եմ լինելու։ Չէ, ես ուզում եմ, որ դու մեր հարսանիքի քավոր կինը լինես, տենց ավելի ապահով կզգամ ինձ։ Լավ, Լիլիթ աղջիկ, լավ։
Ուղղակի կատակ էր։ Հասկացա, բայց առաջին հերթին քավոր կին լինելու համար քավոր է պետք, իսկ ես Դե բանում ես սպասում, մի կողմից գնամ բան արի։ Չեմ ուզում, վայ, հիմա չեմ ուզում։ Դիլե կապ ավտոն։ Տա սա մեր տաքսին է, ուզում ես մեր հետ արի լավլորդ ավտո մի կանչ։ Եթե չեմ խանգարի, սիրով։ Տա թե։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարկ Աստծու, որ երեկվա հրդեհի միջադեպը նորմալ ավարտ ունեցավ։ Հա, իրոք, Հարկ Աստծո։ Իսկական ես։ Այ հիմա հանգիստ խղճով կգնամ մամայի մոտ։ Բայց նա իհա ընկեր Թումանյան, հանկարծ պապայից չնեղացնես, թե չի ինձանից չնեղանաս։ Չէ, չեմ նեղացնի։ Մանավանդ որ գիտեմ թե դու ինչերի ես ունակ։ Գնանք։ Գնացինք։ Ոնց տեսնում ես 2050 թվականը ավելի շուտ եկավ, քան դու պատկերացնում էիր։ Հիմա դու ունես սմարթֆոն։ Հենց քարտ տնեմ կզանգեմ։ Չգիտեմ էլ ոնց շնորհակալություն ասեմ։ 1000 անգամ շնորհակալություն, 10000 անգամ շնորհակալություն։ Դու սկսի ես կհաշվեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Մենք ծիծաղում էինք, բայց իմ մեջ մի հուզմունք կար։ Ու ոչ թե կարոտի, այլ մի ուրիշ հուզմունք, որի մեջ ոչ միայն կարոտ կար, այլ անհանգստություն ու կորցնելու վախ։ Ես չգիտեի թե ինչ է լինելու Գոհարիկի հետ ապագայում։ Ու արդյոք երբևէ նորից կտեսնեմ նրան։ Ես խիչի միանում։ Արդեն մի քանի օր է, ինչ ես վերադարձել եմ ճամբարից ու անհամբեր սպասում էի, թե երբ է վերջապես զանգելու իմ հեռախոսը։ Ու վերջապես այն զանգեց, չնայած, որ ես իրականում ուրիշ զանգի էի սպասում, միևնույն է, ծնողների զանգը եւս ուրախացրեց ինձ։ Պապ ջան, բարև։ Հենում ճամբարային տղեն է վերադարձել։ Պապ ջան, գոնե ճամբարական։ Ոնց ասես տղես, զանգել եմ ասեմ, որ մենք էլ ենք վերադառնում։ Բալես, մտածեցի ու հասկացա, որ յուրաքանչյուր մարդ պետք է հայրենիքում ապրի։ Օտար տան մեջ հանգստություն չկա, օտար դաժե անկողնում հանգստություն չկա։ Տղես, մենք բոլորս գնանք, ով պետք է մեր հայրենիքին տեղի։ Մայր հողն է մեզ հետ կանչում։ Ու կարոտը, քո կարոտը, բալես։ Ու ասեմ, մենք ելի հենց վաղը տանը կլինենք։ Ունես որ միջ հանդիպում, ցավը տանը, պաչում եմ։ Այսքան գեղեցիկ դեռ ոչ մեկ չէր մեկնաբանել դեպորտը։ Չնայած նրան, որ ինձ ամենաշատը հետաքրքրում էր Գոհարիկի ճակատագիրը, բայց ժամանակ առ ժամանակ մտածում էի, թե ինչ ճակատագիր ունեցան ճամբարից հետո մեր ճամբարականները։ Ու հատկապես սրտից դարդ էր եղել Լյուդվիգ ջաջայի հետ կատարվածը։ Վայ կյանքս, չես պատկերացնի ոնց ուրախացա, որ մաման ասեց համաձայնվել ես հոկեբանի մոտ գաս։ Մարգո, հավատա կյանքս, ես հանուն իմ ընտանիքի, հանուն քեզ պատրաստ եմ ամեն ինչի, խոսք եմ տալիս, ես կուղղվեմ, կտեսնես։ Դե լավ կյանքս, ես դրսում սպասեմ, մենակ խնդրում եմ, էլի հանկարծ չհամաչես ու հոկեբանի հետ անկեղծ կկիսվես։ Լավ։ Սիրում եմ քեզ։ Որցանքի մեջ եմ ընկել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Ես բժշկուհի Սիրանուշն եմ։ Ես էլ Լյուդվիգն եմ։ Բայց դու կարճ կարաս ինձ ասես կյանք։ Լյուդվիգ, եկեք խոսենք ձեր հետ։ Դու կապուսնացած։
որ հիվանդանոցում իր վզի կոտրվածքը բուժեց Լյուդվիգ ջեջան, ես չիմացա, բայց համոզված եմ, որ ժողովրդական ասացվածքները վերցված են կյանքից։ Կարմիր կովը կաշին չի փոխի։ Ես սրտատրոփ սպասում էի Գոհարիկի զանգին եւ վերջապես դա տեղի ունեցավ։ Ալո։ Վստահ եմ, կարիք էլ չկա ասելու, թե ով էր ինձ զանգել, բայց երբ ես իմացա, որ Գոհարիկը Երևանում է ու սպասում էին սրճարանում, իմ ուրախությունը հարյուրապատկվեց։ Հենց հիմա գալիս եմ։ Տատ ես գնում եմ դուրս։ Դեպի ճամբար։ Ես վայրկյան առաջ ուզում էի հանդիպել Գոհարիկին եւ այնպես արագ էի սլանում, որ ինձ թվում էր ճանապարհին Արագաչափը կնկարի եւ հանկարծ ինձ կանգնացրեց, բայց ոչ թե Արագաչափը, այլ ընկեր Ալենը։ Էրիկ։ Ես ուր ես գնում, մի հատ աչքաշի կանգնի։ Վայ ընկեր Ալեն, բարև։ Բարև Էրիկ ջան, ես որոշել ես նիհարել դուրս ես եկել վազելու։ Չէ, ընկեր Ալեն, ուղղակի Գոհարիկը եկել է Երևան։ Ես էլ գնում եմ Գոհարիկին տեսնեմ։ Ես ինչ լավ բան ասացիր։ Մեծ սիրով կմիանա, ուղղակի մարդ եմ սպասում։ Լավ, ընկեր Ալեն, տես գնամ։ Ընկեր Անահիտին իմ կողմից կբարևեք։ Որտեղ ես գիտի, որ Անահիտի հետ եմ հանդիպում։ Լավ էլի ընկեր Ալեն։ Բդը հարց էր, որ առաջացավ։ Ախր խարույկի օրը ես պարզ տեսա, թե ինչ հայացքով էր նայում ընկեր Անահիտին։ Չես պատկերացի ինչ ուրախ եմ, որ քեզ տեսա։ Հավատա պատկերացնում եմ։ Հա, կներեք, էլի, մի հատ սրանից մանգոյի համով պաղպաղակ, շոկոլադի համով պաղպաղակ, նուտելայի համով պաղպաղակ, բանանի համով պաղպաղակ։ Ես այդքան չեմ կարող ուտել։ Ինչի՞։ Պինգբերիում աման ինչ այնքան համով է, որ մատեր էտել հետը կուտես։ Գիտեմ, բայց պետք է հետևեմ կազմվածքին։ Ինձ մեկ հատ վանիլային պաղպաղակ։ Գոհարիկ ջան, կարող եմ մտածում էիր այդ ամեն ինչի քո համար եմ պատվիրում։ Այդ ամեն ինչը իմ համար էր։ Հա, բայց դու չասացիր, ինչ ես քո կազմվածքին հետևում։ Ձեր գնալուց հետո մեր գյուղ եկավ դիզայներ Արփինե Կոշտոյանը։ Գոհարիկը սկսեց պատմել, որ գեղեցկության մրցույթի ժամանակ, երբ ընկեր Տաթևը լայվ էր անում, այդ օրը նրան նկատել էր հայտնի դիզայներ Արփինե Կոշտոյանը, ով տպավորված էր Գոհարիկի գեղեցկությամբ, գնացել այդ գյուղ եւ գտել նրան։ Ու հենց այս պահին Գոհարիկի ծնողներն ու Արփինեն ստորագրում են համագործակցության պայմանագիրը, որից հետո Գոհարիկին պետք է տանեն Իտալիա, մասնակցելու պատանեկան հավաքածուների ցուցադրությանը։ Նրա հետ մեկնելու են նաև ծնողները, եւ հաջողության դեպքում ծնողները նույնպես կունենան աշխատանք։ Ես վստահ եի, որ հաջողությունը կժպտա Գոհարիկին, այնպես, ինչպես որ Գոհարիկը շպտում է կյանքին։ Ես հավատում եմ ճակատագրին եւ հավատում եմ, որ Գոհարիկը կունենա գեղեցիկ ապագա, այնքան գեղեցիկ, ինչպիսին որ նա է։